too sweet. Can't resist it. Stay with me and promise not to wake me if it's all part of a dream. 'Cause baby, it feels like heaven. Whoa, chérie, bonsoir, enchanté. Your hands on my face, embrasse-moi, mon soleil. Say you die for me, babe. Bonsoir, enchanté. Your hands on my face, embrasse-moi, mon soleil. Say you die for me, baby. Շարունակում եմ բացահայտել Փարիզի սրճարանների և ռեստորանների հայտնի ուտեստները, իսկ դրանցից իմ ամենասիրելիները բերում եմ իմ խոհանոց։ Ֆրանսիական շատ ուտեստների մեջ օգտագործվում է գինի, ուտեստին հաղորդելով խորահամ և բույր։ Մենք այսօրվա բաղադրատոմսերի համար գինի գնելու գնացին։ Երկու բաղադրատոմս եմ պատրաստելու, մեկը կարմիր գինով, մեկը սպիտակ գինով։ Գինու խալաթուն ինձ օգնեցին ընտրել լավագույն գինիները այսօրվա բաղադրատոմսերիս համար։ Կարմիր գինին բիֆ բուրգինիոն պատրաստելու համար, իսկ սպիտակ գինի ընտրեցի պանիրը մեջը եփելու համար։ I'm going to use the red to cook beef bourguignon and the white I'm going to cook my brie in it. Chardonnay, Okay. Burgundy, sauce Burgundy, Hortì, little body, long bouche. That's wonderful. Yeah, it's Okay, okay. sure, absolutely. Is this fruity? Fruity, yeah. Yeah, okay. Would be great with my cheese, okay? Something that I can also drink with it. Yeah, okay. Like my beef bourguignon and then drink. This one, c'est Burgundy, votre côte de nuit. Okay. 40, little spicy. Okay. All of it. Just a little body. Not so much. Is it more like the Pinot Noir? Or? Only Pinot Noir. This is only Pinot Noir? Yes, only. Okay, that would be great. Thank you so much. Merci beaucoup. Բիֆ բուրգինիոն կարելի է ասել ֆրանսիական ամենահայտնի ուտեստներից մեկն է։ Երկար եփած տավարի կամ հորթի միս գինու և լոլիկի սոուսի մեջ շատ համեղ է և այսպես մեզ անհրաժեշտ է 1.5 կիլոգրամ ես այստեղ ունեմ տավարի թափվամիս, կարող եք նաև մոքրի թափվամիս գնել, այսպիսի չափերի բաժանած խորը կաթսայի մեջ ավելացնում եմ 2 ճաշի կթալզի թափաթղի յուղ և սկսում կարմրացնել տավարի փափկամիսը։ Այսօր մի շատ կարևոր քայլ է, եթե կաթսան փոքր է և ամբողջը մի շերտովեկցյան, պետք է 2 անգամից կարմրացնել, որովհետև դա շատ կարևոր է։ Դա է հավաքելու կսեսին օրահամ և միսն է դարձնել է ավելի թափվու, եթե ամբողջը լցնենք դեպսա, միսը ոչ թե կկարմրվի, այսպիսի շոկը խաշվի և այդպես չենք ուզում լինի այս բաղադրատոմսում։ Մի խոսքով ես հիմա գանեմ այս կեսը և կհեռացնեմ և հաջորդ ետքս։ Ահա, առաջին մասը պատրաստ է, երկու կողմից կարմրացրել եմ, հիմա հեռացնում եմ մաքուր ափսեի մեջ, եթե անհրաժեշտություն լինի մի փոքր էլ ավելացնում եմ ձիթապտղի յուղ և սկսում կարմրացնել երկրորդ հատվածը։ Հենց կաթսայի մեջ էլ աղ և սև պապեր եմ ավելացնում լսի, այս պահին ուրիշ ոչ մի համեմիկ անհրաժեշտություն չկա ավելացնել, միայն աղ և Thyme աղացած սև պապեր հիանալի է համատերվում։ Ամբողջ միսը կարմրացրեցի և հեռացրեցի մի րոպեքով նայեցեք, մինչև հետ այդ նույն համեղ յուղի մեջ մի փոքր կարմրացնում ենք սոխը, մեծ կտրատած, ահա յուրաքանչյուր սոխ բաժանել եմ 8 մասի և գազարը էլի մեծ կտրատած։ Ահա արդեն իսկ բուրում է անձուկական մի փոքր սոխն ու գազարը իրար հետ եփելուց հետո անասում եմ 3 մեծ
բջջ սատոր, եթե փոքր են բջջերից 4 կարող եք ավելացնել։ Հիմա հետ եք ավելացնում twist-ը։ Այնուհետև մեզ անհրաժեշտ է կամ տոմատի մածուկ, լոլիկի մածուկ կամ սոուս։ Ես սոուս ունեմ, դա կավելացնեմ։ Էրինչ բիֆ բուրգինիոն առանց կարմիր գինու։ Ամենագլխավոր բաղադրիչն է այս տեստի։ Եվ ավելացնում ենք կես շիշ կարմիր գինի։ Իսկ այս մնացածն էլ խմելու համար իհարկե։ Ավելացնում ենք ջուր կամ տավարի արգանար եւ իհարկե Thyme բուրց։ Նորից ավելացնում եմ աղ եւ սև պղպեղ եւ վերջ։ Թողնում ենք այսպես դանդաղ ցածր կրակի վրա եւ 2.5 ժամ։ Բայց եթե դուք ունեք այնպիսի կաթսա, որ կարելի է նաև ջեռոց տեղափոխել, ամենա իդեալական եւ ճիշտ տարբերակային կլինի, որ տեղափոխեք ջեռոց։ Իմ կաթսան այսօր չեմ կարող ջեռոց տեղափոխել, այդ պատճառով ես հենց եփելու եմ հաջորդ բաղադրատոմսը, որ ուզում եմ ձեզ ներկայացնել, գինով աղանդերեք, այսինքն հիմնականում մատուցվում է որպես աղանդեր ուտեստից հետո եփած բրի սպիտակ գինով մատուցելու ենք համեղ ընկլիսով եւ մեղրով եւ այսպես տեսեք ինչ գեղեցիկ հատուկ բրի եփելու համար աման եմ ձեռք բերել եւ այսպես նախորդ ջեռոցը տաքացնում ենք եւ բրին տեղադրում մի որևէ ջեռոցի համար նախատեսված տարայում, պատրաստի որ հենց բրի համար են նախատեսված եւ այսպիսի փոքր դանակով դրան այսպիսի գծեր են կանում նուր։ Այս անհրաժեշտ են համեղ սպիտակ գինի, այնպիսի գինի, որ սիրում եք ըմպել, ավելացնում ենք հենց այսպես։ Եթե կարող եք ձեռք բերել Thyme կամ բուրց, մի քանի տերև այսպես վրան դրեք, կամ չորացածներ կլինի, նույնիսկ օրեգանո կարող եք անել, եթե Thyme չեք կարող ձեռք բերել, եւ այսպես փակում եք եւ եփում ջեռոցում։ Ահա ջեռոցում բրին է եփում, իսկ բազոջաֆին այս համեղ Bourguignonը։ Բրին մատուցելու համար կտրատեցի ընկույզ, վրան եմ ավելացնելու, հետո մեղր եւ նաեւ մեզ պետք է հացի չորիկներ։ Այս համողությունը պատրաստ է։ Սպիտակ գինին ամբողջությամբ ներածեցվել եւ բուրում ենք հիասքնջ։ Ուզում եմ ցույց տալ, թե ինչպես եմ մատուցելու։ Այստեղ ունեմ նախ հացի չորուկներ, տանձ եմ կտրատել շատ համեղ, հիանալի է համադրվում տանձի հետ բրին։ Դրան ավելացնում եմ մանրացրած ընկույզ եւ քաղցրավան մեղր։ Հիասքանչ է համադրվում այս երկուսը բրի հետ։ Այս համիգությունը փորձելու ժամանակն է։ Ահա եփած բրին սպիտակ գինո։ Շապոնուա։ Իդեալական համադրվում կրեմային բրին, մեղրը եւ իհարկե խրթխրթան ընկույզը շատ համեղ է։ Նաև ես մամ ասեն, որ շատ համեղ է մատուցել։ Տանձի վրա նույնպես շատ համեղ է։ Գրեթե պատրաստ է բիֆ բուրգինիոնը, անջատելուց 10 րոպե առաջ պետք է այդ համեղ սոուսը թանձրացնել, նախ ուզում եմ ցույց տամ ձեզ, թե ինչ տեսք ունի։ Ահա տեսեք, բուրում է անզուգական, ահա տեսեք, թե ինչքան ոչ թանձր է սոուսը, այսպես պատրաստում ենք ռու
Այսօր ես ունեմ 1.5 ճաշի գթար ալյուր, որի վրա ավելացնում եմ 2 ճաշի գթար կարակ։ Իսկ այսպես ալյուրը նավորոք կարակի հետ հարելիս գնդիկներ չի առաջանում եւ թանձրացնում է, դարձնում են շքեղ սոուս։ Ահա։ Գրեթե բոլոր ալյուրը ներծծվեց կարակի մեջ, հիմա ավելացնում ենք սոուսի եւ տեսեք թե ինչ հրաշ թանձրանում է եւ դառնում ամովություն։ Էցնում ենք եւ ամիջապես սկսում խառնել, որպեսզի մի լավ տարածվի եւ չգնդվի ալյուրը ամիջապես թանձրանում է, ահա տեսեք։ Թողնում ենք այսպես եփի եւս 10 րոպե, մինչ այդ կտրատում ենք թարմ կանաչին։ Այս համովությունը փորձելու ժամանակն է սիրելի հետևորդներ, չեք պատկերացնի թե ինչ անուշա վրում, կարելի է մատուցել եփած կարտոֆիլի հետ, կամ թեփուս բրինձի հետ, կամ մի կտոր թարմ բագետի հետ։ Սոուսը անզուգական է։ Այնքան փափուկ է միսը, հալչում է բերան մեջ, անպայման կպատրաստեք։